Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մայիսի 23-ից 24 Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է անցագործության 35 դեպք, մասնավորապես մարմնական վնասվածք հասցնելու և անձնական ունեցվածքի գողության 9-ական, խարդախության 4 թմրամիջոցի հայտնաբերման 3 անձի առևանգման և յուրացման կամ վատնման 2-ական, սպանության փորձի շորթման հարկերից խուսափելու զենք-զինամթերքի արգրավման, խուլիգանության և պաշտոնյական լիազորությունների չարաշահման 1-ական դեպք, գրանցվել է զենք-զինամթերք կամավոր հանձնման 5 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու, անձնական ունեցվածքի գողության, բնակարանային գողության և խուլիգանության 1-ական դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 7 պատահար, ինչի հետևանքով 8 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։